Papi, papi t'es nasima, vurdu esi bir şey sende. Ben var imanaz, yesi çemem. Vurdu git imanaz. Era gün istemek elde yani. Beri Karatagir, İmşat Sireli, Meme, Bebe, İmah Bir Bebik, Zezi Gülüm İmşat Herov Belakit, Zezşat Sireli, Tornik, Yeşat Leve, Subaşım, İmaltı Rekom Ses Nistat, Kuramaz ենք ուտում, լավ, շատ լավ, տնական գինի խմում, ամեն ինչ էլ կա, պանիր, լավաշ, մացուն էլ կա, ստեղ շատ տաք ա, նիստ Doğru vur. Mayge komik mengeliz. Esam iki çetu. Berkel uyemez. Pepuk teğir ismeç. Pepuk. Ukanem. Lame. Rosta. Gerültel ezdesi. Asimir kusuruşka gelemeli. Ne kan? Dezişat sireli. Tornik. Եկավ այն նորը շատ սպասված, նոր կյանքի դռներն են տես բացված, պահպանելու այրենիքի անդորը մեկնում են ծառայության, առջևում սարեր ու ճանապարհ, առջևում երկու տարի դժվար, թող ուրախ պահերն ու կատակները մեզ Ջարտանք, այդ կան է վազել եղնիր։ Որա կոտորվանք է սեր չիշտ դարյան, որ ես հալ չկա։ Աղպեր չէ, սենց չի կարա շարունակի։ Մենք մեր ջոգերը պտի ձգած պահենք։ Իմ ջոգը ձգած է։ Այդ ոնց է, որ ձգած է։ Ինչ կան, որ ձգած կա, սա իմ ջոգս է։ Արա լավ էլի մինաս, ես լուրջ բան եմ ասում, դու կատակ, ես անում աղպեր։ Լավ, թարգի, դուր վախտը չէ։ Այսօր գիշերը կարևոր թեմա կա։ Ինչ թեմա։ Սահակյանի սատկացնելու թեման։ Ես ադիկ նկատի չունեի։ Բա։ Գազանի մեր գործ բան է մնացել, ջան։ Յանի քսեմ այսօր գիշերը նստիկ մարտավարի նամուսով խմենք, այդ տղուն ճապենք, է։ Հələ, ախպեր ջան։ Ես ասում եմ սա չոտ կլինի,
Yosmus xamenk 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 xamenk. Sam, yepol yes ksem xamenk xamenk yes kezi chey hashvi. Menk xamenk tu knastis knayes te tagekin ch khurkhana. Amel te chet nes knastes kamar konspektneret kgres. Akhber voshum inch uzumek arek. Es gnats. Yegan yigere du. Ես էս Սամոյի ձեռը կծերանամ, լուրջը մաս։ Ա, մազ ես թապա, ա։ Հրե ինչ համ ինաս էտ էտ կան գրում, ինչի համարա գրում, ում համարա գրում, ումա պետք իր էտ գրացը։ Հրե հետներս ճաշերան չտանենք հացուտելու մասին է կմորանա։ Բանչկա, տիմացի, մեր Սամոնը շուն գել բդի տիմանակ, բալաջան։ Ինքան պատմություններ կա, ինքան բաներ կա հիշելու, ինքան տղեկան որոնք չպետք է մոռացել։ Յա, եկար։ Հա, Գասպարյան։ Ո՞նց է Վաշտի փիճակը։ Դե, թերությունները վերացնում ենք, Բանասերյան։ Ես գիտեմ, որ դու կվերացնես։ Հələ նստի, նստի։ Գերնի։ Ես Բշտիկյանի հաշվին ենք խմում։ Որը բայց հետ իշկամ ուզի խմեմ, որ դեզ հասնեմ։ Լսելա Գասպարյան, շտրաֆն էլ պետք է խմես։ Լսեմ։ Մենք հերոսություններից ենք խոսում, Գասպարյան։ Հիշում ես Արծվաշենը, այն 12 ջահելներին, որ հրամանատարն էլ հազիվ մի 30 տարեկան լիներ։ Հիշում եմ, հիշում եմ։ Իդեպ մենակ եք ձեր ամուսացած, մի հատ էլ աղջիկ ուներ։ Այն մնացած լրիվ երեխա էին, ընտանիքներ չունեին։ Ինչ տղերք էին, է։ Անձամբ ծանոթ ես եղել հետները։ Կարելի ասել այո։ Իս ճիշտ է, որ այդ տղերքը կամավոր էին։ Կամավոր էին, բայց ինչ էին։ 27 հոգի ինքս եմ հաշվել։ Ու դեպ իրանց ասել են, որ ողջ մնալու շանսեր գրեթե ոչ մեկ չունի։ Ջահել երեխեք էին։ Մեծ մասը կամավոր էին եկել։ Այն Անանյային չեմ կարողանում մոռանալ։ Երկու աղբեր էին, մորաքրոշ տղերք, խնդրել են, որ աղբորը հետները չտանեն, դե գոնե մեկը ողջ մնար։ Դե իր համար չէր խնդրում, գոնե աղբորը մար էր խնդրում։ Բայց արյունտս է Տանանյայի հերը, իմանում է, որ թեշ կռիվ ա սպասվում, գալիս որդուն գտնում ա, ու աղաչում խնդրում ա, որ դու տանի, ասում էր տղա ջան, արի գոնե քեզ բագաժիկի մեջ դնեմ, փախցնեմ ստերից։ Դե Անանյան երկե չէր համաձայնվել, միացել էր կամավորների ջոկատին։ Այ ես հիշում եմ, Գասպարյան, դու ինձ իրա նկարը ցույց ես տվել, նիհար, բարձրահասակ, սև աչքերով տղեր, որ նայ մեր ասես քամին փչեր կդողար, բայց աշկերի կրակը նույնիսկ նկարի մեջ էր երևում։ Լսի Գասպարյան, բա ո՞նց եղավ, որ 12-ը մնացին, ինչ խումբը կիսվել էր։ 12 հոգի մնացին, որ ազերիներին պահեն, այն մնացածը գնացել էին, որ տանկերի համար վառելիք բերեն։ Բա հետո։ Հետո էլ են, որ տղերքը մնացել էին ու պահել էին ազերիներին։ Սրանք է, որ տեսան չեն կարողանում առաջ գան, դիմեցին խորամանկության։ Մութան գնելու ժամանակ մոտեցել էին տղեկի դիրքին ու հայերեն էին խոսում։ Մերոնք է կարծել էին, թե օգնության ջոկատ է եկել, խրամատների դուս էին եկել, սրանք էլ ավտոմատներից կրակը հերթային բացել։ Մենք մեր զովաս տղեկի կենացը, նրանց հիշատակը միշտ վառ մնա։ Ընկերներս են ուղարկել, տղեկ, ոնց է չլինի մեջը խմելու բան հաստատ կլինի։ Այդ լավ է, հեսա Մակարյանին կասենք ժարիտ բանկ սարքի։ Հա, բա ոնց։ Հա, հեսա Մակարյանին կասեմ։ Հա։ Ախպեր չհասկացա, բա արաղ նուրա։
Մեկը եթե արաղը լիներ զորամաս չէր մտնի։ Խի՞։ Ստուգում են, չէ՞։ Հա էլի։ Հակոբյան ուրա։ Բան է։ Էդ ի՞նչ ես ուտում արա։ Բան է։ Բան է, բանումա, բանումա, որնա։ Ասում եմ ի՞նչ ես ուտում։ Կոնֆետա։ Իա։ Այդտեղը։ Դու չգիտես, որ օրապահի պահարանի մոտ կանգնած կոնֆետ չեն ուտում։ Չես իմանում, որ արգելված է։ Հետ քեզ չի վերաբերվում։ Սրանից հետո որ տեսա բոտները ջարդելու են։ Ո՞ր է այդ Հակոբյանը։ Չորրորդ վաշտում է, ասեց, որ շարվելու բան լինեք, կկանչեք։ Հասկացա։ Եթե չորրորդ վաշտում ինչ անում արա։ Հա, այն մի սորապահ ուրա։ Բանը։ Օրապահ։ Օրապահ։ Հա։ Արա գնա մեր չորրորդ վաշտ, այդ Հակոբյանին ասածը թակով գաստե։ Բարև Ելենա ջան։ Սխտոր եմ բերել։ Վաշտի բոլոր պահարանների վրա դնում եմ, խոզի գրիպից պաշտպանվելու համար։ Ձեզ մոտ էլ պետք է դնեմ։ Խնդրեմ, ամացեք։ Բանը, մեր մոտ խոզի գրիպ կա։ Իհարկե չկա, սա վիրուսը կանխելու համար է։ Իմիջալուս ճաշարանում էլ ձեզ պետք է սխտոր տան, կխնդրեմ, որ անպայման ուտեք։ Իսկ այս սխտորները զգուշացրեք զինվորներին, որ չուտեն, լավ։ Լավ, լինի ջան։ Սաղ կարի ռապճան, հոգիսատ ման չը մնաց։ Հորա, ես սեր վրա զարմանում եմ աղբերմը։ Ոնց հա կարելի ծառայությանը տենց մատների առանքով նայել, հը։ Սկսեց էլի կեր սարաս խոսած։ Սկսեց։ Լսի Սամո, մենք ես ապեր, հազար գլուխ լավ ենք ծառայում։ Աղբեր, դուք պետի բանակ չգայիք։ Ալտերնատիվ ծառայություն, տենց բան լսել եք։ Դիկ ինչ է։ Դե գիտես որնա։ Որ ասենք ծերանոցներում կամ նման համակարգերում գնում են աղբեր ջան, 3 տարով տատիկ պապիկների են խնամում։ Այ, տոշնի ձեր տեղնա։ Սոպա, ճիշտ ասած ես սկզբից կուզեի գիտես տես տեղը մեր տայ։ Դու իմ աշխիլ կսա էլի, կեր տայ այդ բիձեկին գնա է, ճան կսի, ճան գլսի, տո ճան դամ տակներն է կփոխեի մենա քու ռոժը չի տեսնի։ Հա, մարդկությանը մի հատ օքու տված կլնի։ 100%։ 100%։ Տրեք։ Տարեք տոլիկս եկելա։ Մալադեց, ցելես տանակ, տանակ։ Հա, դաշը չեմ էլ բացել։ Կզգացվի, կզգացվի։ Տանակ, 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 տանակ։ Հագես, հագես, հագես։ Ես ինքս։ Քեջենի։ Հագես, թողլա իա։ Հատ, մացե, ժուրնալ մունալ մեզի պետք չէ։ Դիմնա։ Դե, մեզի պետք չէ, քեջենի, դերեք չա։ Ես Հակոբյան։ Ինչոր բդիան իր մեջը չկա։ Հակոբյան։ Էս ուր ա, բեր։ Ասում է իր ուղարկելու են, բա։
Մեր կենացը կխմես։ Ահա։ Դապ մի քանի մոշ կմնա մոշկուրի տունը, մինչև տեսնենք ինչ կենենք։ Լավ գլա, լավ գլա։ Միան հիշեք քեզ ինչսի։ Տղեկ ջան, էսի ձեր խամարա։ Նշանածնա դեր է, հյուրասիրվեք։ Մերսի։ Մերսի ապ ջան։ Ասո։ Ինչ եղավ։ Ամեն ինչ լավ էր։ Հասարորեցիր։ Է, տղեկ ջան, այդ իմ ալ խորոտ տեղեր այդ ինստիտուտն։ Բահարակացարանն։ Ինչ որ տուն եղեր։ Տարա, այկուշի ստեղավորի ու եկ ախվել։ Է, այկուշիդ կող մնաց, ավնեցավ։ Խաղավո ջան, տունն մեծ, լուսավոր, երկու հատ էլ կարաֆատ կար մեջը։ Երկրորդն էլ քո համար էր։ Չէ, ախպեր։ Հայկուշը սսեց, որ հանկարծ մտկովդ էլ ջնցուս։ Ներծրեք էլ է։ Գոնե չախկը ծերը, հասկցեն։ Աննա է չի խեմի համի է չի ուղթեր է ծեր։ Բերիվ է դա։ Ուղայք։ Կյանքիս մեջ առաջնական ապրեսինի վերի ծակուսի կենը։ Բայց ասեն դզմա, չէ ինչ բրիատնի առամատը տվե։ Դու ինչ ես ուտում էլ։ Ախպեր, որ ինձի լսեք, դուք է չեք ուտի։ Վերեք ես մեկնեք է դրանք, էլի։ Հոպ, չէ ախպեր։ Ես էր կորը, ու Վալնատի սորնա։ Դրնենք խմենք ախպեր, ուտենք, բանանենք մի բան էլ դիարի։ Երբ կդրենք։ Բասի ախպեր ջան, երբ որ վայնի բիլետս պեջատաս կտան, ձերս կլնի, այն ժամանակ ինչքան ասես ուտենք ախպեր։ Ախպեր ջան, այդ օրվա համար այս 400-ը շատ է։ Մի հատ սյոցուկի կդրենք։ Այդ էլ ավելի մինուս։ Արա ախպերս, քչություն կանի։ Հետո ախպեր, մենակ մենք չենք։ Մակարյանը գալու է, 5-րդ վաշտից գալու են ախպեր։ Այդ կանը պետք է գա։ Աբա ո՞նց ախպեր։ Քչություն չան էլի։ Ջանը ծաղեն է, ապջան, քաղաքից միր կառնենք ու դամ։ Շպերիցով սերես կենք մեջ ու բերենք։ Արես մինաս լռի մողս գապը։ Բայց չէ ախպերս, մեջս վախ կամի տեսակ էլի։ Այն ուժը մասուն գազան։ Ես քեզ սենց ապե չի տեսել։ Այ որ դու ելու Վալնատն ես։ Նոր այդ ժամանակ կիմանաս այդ ինչա։ Դրանից հետո արդեն սկսում ես ամեն քայլիդ համար 10 անգամ գցել բռնել։ Ահա, ահա։ Յանի ջու Վալնատ ենես։ Մնա էլի։ Ոնց։ Ես գիտեմ ոնց։ Ամեն կան ջեպե բերեմ կաֆի դոշը։ Ենքան պաստով կան, ենք ախպերս։ Լսեք ձեզ ինչ եմ ասում։ Հենց դες բանը արեցիք ոտեն հետ կջարդեն։ Հաստատ։ Վարուս էլ է տենե վարնուսը արտա քանի։ Լավ չես մին ասա։ Տենե վարնի։ Հա դուք չեք ասել։ Այո, այո։ Ես ջանդամ սոնգ եմ կարող։ Yeah. Ես ինչ ուտուշա։ Նշանածս ա բերե ախպեր։ Լուրջես ասում։ Բա խմուշ խիճի բերա։ Դա չբերեցի էլի, չթող են մտում զորամաս, այդ այդ համար չեմ բերե։ Այդ ես դեպքերում խաբար արեք, ձևեր կան, բան կան։ Ես իմ է։ Ես իմը որն այա։ Դիկ, ապա էկուց ինչ պտի են ես դու։ Ապա էկուց երևի բան անում, ոպշի զորքը ավքեմ տանեմ սահմաններ, դիրքավորվենք, սպասենք հարմար առիթի, ու հարցակվենք թշնամու վրա։ Առաջինը կուղարկեմ են 4-րդ վաշտին։ Գևորիկ, Մևորիկ ենք որ կան է 4-րդ վաշտը։ Ձախից կետա առաջի վաշտը, աջից կետա 3-րդ վաշտը, ուսս վերջում մենք սս ուսիլով սս բարելով 3-րդ վաշտը արդեն։ Ախպեր, ես քեզ լուրջ հարց կուտամ։ Ախպեր, դե ինչ պետք է անեմ։ Խասյաթիս մեջ ա մտա արդեն։ Առավոտ կերնեմ տես 6-ոտ։ Ֆիզիա, միզիա կտանեմ բան։ Ապա եսօր գրազը կպերձնի։ Դու բաբշե մտածել ես երկուց ինչ պիտի ենես։ Որը մորցել է ախպեր։ Չնես բան կանեմ։ Իրիգունը մի պարտիա եք խաղամ։ Այսօր է վաղն է ու ամենուր տես մի պարտիա կխաղամ։ Ու գարձես որ միշտ ու միտի հաղթես։ Այո։ Միշտ ես պիտի հաղթեմ։ Ամեն բացի հաղթելը։ Դուք չեք զգացել, որ իրանք իրանց դիրքերը արդեն թուլացրել են։ Ադիմյան, դու նա դակ կգարձես։ Ոե, թոլցնողն էլ հաստատ դու ես, չէ՞։
Ճիշտ կռահեցիր ախպերս, այո, ես եմ։ Ես ինչ սխտորները, ես ով ադրես սրանք տան բուշկիս վրա։ Ապտիկ դարել են, որ գերիպ չկեպ նիկը։ Հաբեց սաղին մի մի հատ են դրեխի են իմինի վրա այսքան դրը։ Ելենան։ Ով։ Ելենան։ Արաս դուրս ես ասում։ Ապ քեզ շատ կսիրե, երևի դոր համար էլ քեզ շատ է դրե։ Եթե այդքան շատ դրերը օրեմն ու վերջում դու վարակվիս։ Այն ներն եմ ես դրա ջանին։ Դանակ նուր է։ Միրաս կարող ուզում ես դատվենք։ Ես միատն ու ջիգերը դու դեմ։ Չէ, ձև չկա ախպեր։ Արա ախպեր, դու խիչ ես ուտում որ։ Չէ ախպեր, դու կաշկի սինադու եք անում։ Դուք ուզում եք այնց անեք, որ վերջինը ես ու վայնա դլեմ։ Վերջապես ասկծա։ Ես ուր Սամ ջան։ Ապի ուր որ պետքա, բոլա։ Շատ էլ ճիշտ է անում ախպեր, ինչ։ Ես ի՞նչ ծանրալի է ձեր հետ։ Հարցիպես 12-ուսն է չկար մարդ էլնի Սահայանի դաստիարակը։ Այ ես անհամբեր դրան եմ սպասում։ Տղեկ, եկեք այսօր Սահակյանի ձեր չտանք։ Ինչ կկատարվի քեզ հետ, Կազան։ Միաթե մուշադիր է, ով ես դու։ Ես իմ ով եմ։ Կզգացնի։ Բայց ուր։ Այդ համ տղեկի հետ մի քիչ խոսեմ, ախպեր։ Ադե մենք ով ենք, որ մեր հետ խոսաս։ Չգնաց։ Ո՞նց եք տղեկ։ Ասում եմ ո՞նց եք ախպերներ ջան։ Լավ, լավ։ Դու ո՞նց ես։ Ո՞նց պետք է լինեմ։ Երոպեներս արդեն ժամերի նման են գնում։ Որ գիտեմ պետք է ուվալնա տնը տեղը չեմ գտնում։ Բայց սխի քեզ թե վատ են նայում ախպեր, մնա ծառայ էլի։ Վատը վատ չեն նայում։ Այ որ իման այ բանակ 3 տարի է ուրլը դեմս մի տարի էլ կա, հանկիստ կծառայեմ։ Սենց որ գիտեմ օր էլ չի մնացել, ոնց որ մի ոտը ստեղ լինի, մի ոտը սնդեղ լինի։ Դաժե չեմ պատկերացնում գրաժդասկի կյանքում ոնց պիտի ապրեմ։ Հա, նենց է հերվածել այդ կյանքի ինձանից էլ դուսս։ Նենց տպավորությունը ոնց որ սաղ կյանքը ստեղ եմ եղել։ Հա, լուրջ եմ ասում։ Այ դուք էլ որ իմ չափ կծառայեք, նոր կհասկանաք ինչ եմ ասում։ Երնեք քեզի ախպեր ջան, քեդ հաստում։ Ախպերս դուք էլ եք գնալու։ Օրերը նենց անցնելու դուք էլ չի մանա։ Ես որ չէի ուզեր շուտ անցնի։ Մեծ հաջուկով կծառայեի։ Այ քո նման տղեկը որ շատ լինեն, չէ՞։ Գիտես ինչ լավ կլինի։ Դապ, ես էլ մեծ հաջուկով կծառայեմ, ուղղակի ինգերուս համար շատ կամ հանգստանամ էլի։ Թե չէ բանակը լավ տեղ է։ Ապեր, բանակը շատ կարևոր տեղ է։ Փիրումյան, հլա տղեկին կանչի մի քիչ խոսանք էլ։ Արջիկա ախպեր, ես ասի կանչեմ։ Էդմոնդ ջան տեսնա։ Ասա չարը տոնեմ։ Ասա դատ տես չա։ Անունդ ինչ է։ Իմ անուն Թորնիկա։ Ինչի համար ես նստած։ Ներկոտիկի։ Բենակում ներկոտիկի գործ է անում։ Բա քանի տարի է որ նստացել եմ։ Հեսակրի 3 տարի հա։ Դանդես չոն։ Բա դու քանի տարի անց ստացես։ Չարը տանում։ Հեսա 18-ը կվերանա։ Բա այ ախպեր։ Չարը տանում։ Բայց ո՞նց գրի 18 տարի։ Ինչի դու կարծիքով դու ինչքան պիտի նստես։ Քեզ էլ են այդքան նստացնելու։ Յա, ախպեր, դու ինչ ես ասում։ Տեսնել եմ ասա, հանդես ջան։ Ես մի հատ մտահոգություն ունեմ։ Հա, ասա։ Ուզից ես ցակելու կամ Հա։ Ապերից դու։ Այդ
ես դրսի պատը երկուսով կծակենք ու կփախնենք։ Հա չարոտոն եմ, ես համաձայն եմ, հա, ձալայ, սկսոնք։ Ամեն ինչ ոչ ավելի դարձից կսատկենցի, ես ընդդեմ ես Ամ մարդիկ, բերի մարդիկ, տորեք ընձի, չեմ կարա, չեմ կարա, չեմ կարա, Ախպեր, բանակի մասին շատերը շատ բան են խոսում, մեկն ասում է հեջ բանա, մեկ ասում է կարևոր է, ապեր, բանակը տղու համար կարևոր է, դաժը շատ կարևոր է, Սոկրատեսն է, լավ էլի մինաս, տոտո տղեն խոսա էլի, Ռազան, ոնց որ մեռնելուց էդ առաջ վերջին խոսքերդ ասես, ախպեր։ Ախպեր, կամ լսում եք, կամ գնում եք։ Լսում ենք, ախպեր, լսում ենք ու մնում ենք, ախպեր։ Գրաժդասկու համար զինվորը զինվորը, ու կապ չունի, մի տարվա ծառայող ես, թե մի ամսվա։ Իսկ բանակում, ախպեր, տենց չի, որովհետև ստեղ ամեն օր բան ունեք սովորել, տղեկ ջան, մի ամսվա մեջ այնքան բան կարա փոխվի, ամենակարևորը դուք եք փոխ։ Ուզած, չուզած վերջում սա դի տղամարդ դառնաք էլի։ Բանակ այնտեղն է, որ լիքը դասեր եք սովորում, կյանքի դասեր, ու ոչ միտեղ չես կարա այս դասերը սովորես։ Տղեկ շատ ճիշտ ասում։ Ապե, հիմա մալա դու եք, վաղը կդառնաք հին ծառայող, ու ամենակարևորը ոչ մեկին չպետք է ձեր հետևից աբիժնիկ թողեք, որ հետո պրոբլեմ չունենաք։ Ու մալադոների հետ խոսալուց հանկարծ ձեռներների տապեր ազատություն չտա։ Մեզի պես էլի։ Ու ամենակարևորը տղեկ, ստեղ իրար հետ ընենց պետք է լինեք, որ գրաժդանսկիում իրար տենալուց չհամաչեք, ախպեր։ Ճիշտ է, որ չփախնեք իրարից էլի։ Ախպեր, շատ ճիշտ բաներ եք ասել։ Դե անշուշտ։ Շատ, շատ ճիշտ բաներ եք ասում, ախպեր։ Ուղղակի մեր պահ կա է, բլոտի ժամն է եկել։ Ինչ բլոտի ժամ։ Անցեք կապցյորկը կասեմ հեսը։ Ախպերս ունեմ մի րոպե, բայց մենք բլոտ չենք ուզում խաղանք։ Բայց ձեզ ով է հարցնում, ուզում եք թե չէ։ Դավայ, անցանք։ Բա դալ, կել։ Արա, ուվալնա տլնելուց առաջ ոնց ուզում ես անես, որ աբիժնիկ չթողես, չի ստացվի։ Հանգստացի, էդ էլ կապ է, օրը չի ֆեռացի։ Հիշացնում եմ, թե ինչի վրա ենք խաղում, եթե մենք ենք գրում, դուք վերստին մի օրով դառնում եք Մալադոյ, Մալադոյները սերժանտ, եթե դուք եք գրում, մենք Վարդանյանին ու Պորլյոժա ենք տալիս։ Ես համաձայն չեմ, ախպեր։ Ես Վարդանյանին ու Պորլյոժա եմ տալիս, լավա։ Աշկիցնից քեզ բեսամ դզել հա սերժանտ դառնալը։ Բեսամ։ Բաժնե, բաժնե, մինա ինչ որ եք ձեն։ Հեն, պատրաստ իսկ է։ Ինչին։ Մարդական առաջը դրանքին։ Բազկան։ Ազատ։ Ազատ։ Ահա, եկա։ Մի տեսնենք ինչը պետք է Վարդանյանին ժիմենել տաս։ Էսի ծերս կապե փլախը զինվոր։ Ուղի մեր։ Հարի, հարի, երտան կնդիս նայենք, տեսնենք Վարդանյանը ինչը պետք է ոչնչացնի տշնամուն։ Էսա սետկա է սարկելու։ Չես մոռանում, չէ՞։ Գնում ես դուխով դեմը կանգնում ես, ասում ես Սուպորլյոժը պրինյեց, Սուպորլյոժը պրինյեց։ Արա։ Snow.